Հարևան Ադրբեջանի սահմանակից միջորս անընդհատ գնդակոծվող, բայց հաստատուն ու անսասան Չինարին է։ Տավուշի մարզի այս համայնքն աչքի է ընկնում իր տոկունության բնակիչների անձնվեր հայրենասիրությամբ։ Պատերազմը վաղուց ավարտված է համարվում, սա Չինարիի համար չէ, սակայն այստեղ Անդորը հաճախ է խախտում թշնամու գնդակի շարաչը։ Գլի եսա միամիս որ տավերավերա կրակում բալ հա ինքան որ դրել դեր որ նա ուզի չէ ուզի մի ժամը կը ժամը կը վերացնիստ է մեծ մար սուրա կանադաց դե թե վնաս լումա լումա սանտարիա մենք այդ կրակոցների տակ հաշտվել ենք ճիշտը էլի հատկապես գիշերները վախում ենք բայց բոլոր դեպքերում ընդելացել ենք դիրք այնպեսին է որ ադրբեջանցիները իշխող բարձրագույն մստաց են եւ իրենց հնագետերից կարողանում են վերահսկել մեր եւ համայնքը եւ հարակից գյուղատնտեսական նշանակության հողերը վերևից տեսանելի է մենք բռի մեջ ենք գտնվում իրենց հնագետերի 1994 թվականից հետո թշնամին այնպես դիրքավորվեց որ դարձավ իրավիճակի տերը սահմանից այն կողմ բարձրադիր գոտուց հսկում է հայկական գյուղն ու կրակ տեղում խաղաղ բնակչի գլխին լինում են նաեւ դեպքեր երբ մարդկանց հետ կենդանիներն են նաեւ թիրախ դառնում Վաշտրոսը ջարգինա մր վաշտրը Մինի վրա են կրակում, կամ ես ղոզլի վրա են կրակում, կրակում են էլի, հայվան ընտանում կրակում են, իսան ընտանում կրակում են, դղե էլի ծավոտան։ Շենքերի բանի խպում են են անգամ տվել են մի մաշինի ջարդել, մի քիչ տազաբոր մաբոր երկպել։ Թշնամին հանգուցյալների նկատմամբ եւս անհարգալից վերաբերմունք է դրսևորում։ Տարիներ շարունակ Չինարիում հնարավոր չի եղել հուղարկավորություն կազմակերպել ցերեկային ժամերին։ Մեր հանգուցյալներին գիշերն ենք հուղարկավորել։ Գիշերը։ Քանի որ գերեզմանը գտնվում է սահմանին շատ մոտ եւ տեսանելի է։ Պատկերացնենք մարդիկ իրենց հանգուցյալներին գիշերը հուղարկավորել։ Տարիներ շարունակ։ Սիրանով հանդերձ Չինարիում որևէ մեկի մտքով չի անցնում երկնչել դժվարությունների առաջ, մտածել հեռանալու մասին։ Կես կյանքով են ապրում Չինարիում։ Այստեղ ապրում ենք 50-50-ի վրա։ Բայց հերոսաբար դիմակայում է Չինարեսին կանգուն է, ամորել կմնա իր հողին կարճած։ Ամեն օրոպել վախա քը մտածտե կնալ նաման օրոպել վախ։ Ժամանակ գալու որ գրագում չեն մի քիչ բանել ենք մնում զարմանում ենք տան։ Այսպես օրերն անցնում են մի ժամ վախի, մի ժամ կյանքի, հիմնականում տոկալու եւ պայքարի ոգով լցված։ Մեծահասակները հատկապես ամուր են կպած մայր հողին։ Ոչ մի դեպքում չեն հեռանա սահմանամերձ այս վայրից։ Պատրաստ են պայքարի մինչև վերջին շունչը իրենց։ Դաս քանի տրվան եմ չչարովրես տները շինել եմ։ Բա տանանն բրախեմ չեմ։ Ունամ, տղեկ ունամ, աղջկեք ունամ, բայց կարմ չեմ, շատ անասում կարմ չեմ քամ ցավը տամ։ Տունը, գյուղը ես չեմ կարմ, թողել եմ գնամ, պտի ես գյուղը գոյատևի, պահենք, չնայած բանակը կա, բայց մենք էլ իրաս թիկունք ունենք։ Ուր թողնենք գնանք, ոս թողնենք, բա մեր սրբությունները, մեր գերեզմանները, մեր օջախները, մեր պապանական հողերը ոս թողենք գնանք։ Ու քանի որ որոշել են մեկ այլ անգամ չնահանջել, չլքել գյուղը, մնացել են միայն անընդհատ տեղացող արկերից պաշտպանվելը։ Փոքրիկները անգամ գիտեն, հենց գրակում են պետք է թաքնվել, իսկ թե դրսում են քայլեն պատերի տակով։ Գյուղի ամենավտանգավոր մասերից մեկն է։ Այստեղով քայլելը այն ժամանակ, երբ որ գրակում են, հնարավոր չէ, բայց մարդիկ ստիպված այստեղով են գնում, որտեղ ուրիշ ճանապարհ չկա։ Որ գրակում են, չէ՞ ուժեղ։ Քյունում ենք պատանի արիմ խոր եւ ախները կամ աշտում փեի տակին տունելնի արեր ընդեմն գիտենք թա պաշտպան ու իդենք եւ ախտեր եր չի կրվով իր թա քյում ենք թա տեղր մնում ելի բաց որ ուժախ կրակի թա կլենք բաց որ չի չեն կրակում հա թա չեն կանում ել քյում չեն արդեն ոչ հրահած սորա կանա դարեր մզ հետի բա մենք կամս կանգնում ենք այն պատի հետևում կանը որ կարակոսը լիման վերևից ասենք եթե կանգնում ես պատի հետևում իշք համա կարակին քեզ չի գտնի որտեղ ուղիղ նշանառությամբ էլի դե կարակում են ինքնաձիգներով կամ ասենք խոշատրամաչապի գնդացիրներով Նախկինում Չինարին ապաստարաններ է ունեցել այն տարիներին, երբ դեռ բանակն էլ չկար, հիշում է համայնքապետ Սամվել Սողոյանը։ Իրենք էին պայքարում իրենց կյանքի եւ բնորանի համար։ Հիմա այդ ապաստարանները չեն գործում, որովհետեւ թշնամին փոխել է զինատեսակը ու նախահարձակ լինելու դրսևորումները։ Թե մինչեւ երբ է այսպես շարունակվելու, չգիտեն այստեղ։ Երեխաների գլխավերևներում սավառնող արկերը թե երբ են դառնալու աղավնիներ խաղաղության դեռ անհայտ է։ Քանի դեռ Չինարին կյանքն ու մահը անկախտելի միություն են կազմած, պետք է լոկ պայքար։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Մարաստանը կատարում ենք, եթե պետքն լի կարողն է զենքի ձերներից կռվել հանուն մեր հողի մեր հայրենիքի։ Չնամ են թող չկարծե, թե կարող իշվ արդյունքի հասնել։ Ճիշտ է, երեխա բացարած, ծանկանում է զանից հողակտորներ պոկել, տերիտորա վերցնել, բայց նարա չի աչողվի, մենք նա ժանիքները կջախ ենք հենց իրա հողի մեջ։
Armen Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։